Hassas o knakın. Och tschön. Und da kann er sich schon. Evet, bana da uğrar ki. İnşallah şu tutasın. Esas da olsun. Nasıl ben istiyorsun? Hani var her akı sorun zayına girim. Yok, çem teşmeyim hayat gel. İşte pavulsun alıp kartımın. Baş çem kartım. Yani kanı. Olsun Bu olsun. nayet ilk kez dure kahveti, ilk der gazmen. Ekstra? Evet, ilk ama her iki ilk der gazmen. Andır mekani banka var. Yesin. Yeketen sapetten çıkarsın bak. Epes hanı rüçyan ama haber laf kır. Ha, valla, valla kanım kuvarken de. İskender için çıkarlar ki. Evet. Petros Bey. Elku tarbela. Elku tarbela kara çarkum en vağa gönüme kandipelu. Aksat hima ilana harcımanelu ilan skerasın etsin. Իրանք ոնց կպատասխանեն, հիմա ուզում են մեզ հետ համաձայնեցնեն, տեսնենք, երկու տարբերակ ասացեք, եկեք քննարկենք հա. Որովհետև այսօր պաշտոնապես հայտարարեցին, որ դիմել է նա, նաև ուղարկելու է պատասխանը. Հա, ստեղ էլ արդեն գիտեն, իրենց կազմակերպության մոտիկներից է. Ասենք ինքն էլ օգտվում է ծառայությունից որպես ուժեղ դրասին է պաշտոնական. Ես դրան եմ սպասում, որպեսզի խոսալուց սուտ չխոսեմ. Հասկացալ ես? Այո. Վաղը երեկոյան, ասենքան ես շուտ եմ հանդիպելու, բայց քննարկումները բան հենց վերջացավ, երեկոյան մեթ հարմար լինի կարող ենք. Դու կիմանաս դու ինչ են ուղարկելու։ Հա, ինձ արդեն կասի ինչ ոնց է, ու չգիտեմ, իրար հետ խոսացած կլինեն թե չէ, բայց մեզ կարա խոսում ենք տվավ։ Դա իրանք իրար հետ պետք է հանդիպեն։ Ասեց, դե ես թարգմանիչով էի խոսում հետը, ասեց, որ հենց իրենց պետք է հարցումանի վերադառնալուն պես։ Ես ասեմ վերադարձել է երևի։ Ու այո, բայց ի՞նչ արել վերադարձել։ Հա։ Ինչ պատասխան կգնա, դա էլ կձևակերպենք ու ուղարկենք։ Այն ինչ որ պայմանավորվել ենք դենց։ Այո։ Անգամ ստանես չգա ուրիշ բաներ, եթե գա ես իմանամ, որ եթե ինքս ասեմ, որ ես թե ինձ համար շատ տհաճ կլինի դե։ Ատե մենք Սրպազան ինձ խոստացել է, հիմա մարդը իրա խոսքը պահող մարդ է, այն ժամանակ էլ ասեց, ինչ որ ասեց, կոնկրետ արեց։ Ինձ այսօր նույնիսկ օգնականը զանգեց, հասկացեց, թե որտեղից է գալիս այդ բանը, կորվա ուտեչքան էլ է, Սերգեյ մարդ ունի դրանց օֆիսում, անուն ազգանունով իմացա արդեն, հիմա վաղը դրանով էլ կզբաղենք։ Մայստրի կշան որդ է։ Վիկտոր Լեբեջանունով մեկնա։ Դայա, մի խոսքով այդ Սերգեյին ծառայություններ մատուցում, ոչ թե գումարի դիմաց, Սերգեյն ինչ-որ դրան բաներ է խոսքով է, պայաբաժիններ, բան սենց բան էր կա, մեջ տեղը։ Հա։ Ընդեղ մի աթաճելի աղջիկա, երևի կհիշեք են, որ թարգմանում է։ Այո։ Ես քանի որ հեռու եմ գտնվում, նույնիսկ առաջարկումը հանդիպենք բանը տենց, ամուսին չունեցող էլ կինա չեմ ուզում շատ ճփում մեկը, բայց զանգում է անց հարազատորեն, ասում է ես Կովկասյան դաստիարակություն ունեմ, ձեր հետ ճփելով ուզում եմ ինտուիցիաս ասնա, որ ձեզ օգնեմ, սենց լավ տրամադրված, առաջի օգնականն է իրա էլի, ու բաները ասում է պիտի չասել իրար, ու ասեց լավ կլինի ես թարգմանեմ, դուք առանց ընկերների եկեք, որտեղ ես լրիվ սիտուացիան հասկացել եմ։ Ում հետ խոսալու է թարգմանը։ Բանը էլի, այդ մատիսի։ Հա։ Մատիսը գիտի իր անելիքը, չէ՞։ Իհարկե գիտի։ Նա արդեն արել է ու
Դիտի ինչ ուզեք գա։ Այն ժամանակ էլ ասես դու կանհոգ եղեք, որտեղից ինչ ուզում ա գա, ես արդեն աղմուկը տեսնելով, ուսումնասիրելով։ Հիմա ես մասնակց Ես ճիշտ ասած մի բան եմ մտածել, չգիտեմ, վաղը մի հատ հանդիպեմ, հետո խոսեմ։ Եթե հարմար լինի, մեհերինք միանգամից այդ հայի մասին չգիտեմ, ձևակերպելա ինչ է այդ 66%-ը, եթե պետք է արվի Աֆրիկայի պահը, ուրեմն ստեղից սկսենք, թող ով որ պետք է գրանցվի, գանը ստեղ։ Հետո ինչ ստեղ հասկացրեցին, որ որոշ, որպեսի ես ընդհանրապես անձեռնամխելի դառնամ այդտեղ, ասացին, որոշ գումար պետք է գա հաշվիս նստի, մի քանի օր հետո հետ գնա։ Ասենք, եթե ինչ-որ այդ պահանը լավի, ասենք, մհերը գաստեղ լավ կլնի, որոշ մոտնել մի քիչ բան լինի։ Ոնց որ լինի, ես հասկացա, որ այդ անձնավորությունն էլ, մի խոսքով սիրում է ինչ-որ, կփորձենք այդ ձևով էլ, եթե վատագույն տարբերակն եմ ասում, բայց դա արդեն մհերից միջոցով արվի, որտեղ փայը տալու ենք իրենց։ Ես Աֆրիկա էլ խոսեցի, Աֆրիկա էլ խոսեցի։ Պայմանավորվածությունները պետք է լինի, հա։ Այո, կլինի, կլինի։ Դու ոնց ասես, ոնց կլինի, սրտական։ Ես դու ինչ կդի ասեմ, ես ինձ պետք է ասեմ, որ բոլորի համար լավ լինի։ Ես վիճակից դուրս գացա ոտան։ Մենք հայտարարակությունից պրսնենք, դու այդ վիճակից դուրս գաս ու նորմալ է լինի, ոնց որ Մեր երազանքները հիշում ես, որ եկանք այդ երկիրը։ Ոչ չեմ հիշում։ Այ հիմա այդ երազանքները կա, եթե գաս մի անգամ տեսնես, ես վերջանալուց հետո։ Էն ինչ որ մտածում էինք, մինչև չվերջանաս դերգամ 1000 ու մի հատ տանգ գրեմ։ Չէ, չէ, հիմա չէ, բայց լավ կլինի։ Օշորացուցի տակ եմ ես։ Գիտեմ, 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 գիտեմ։ Ես մտածում եմ, այս ընթացքում այդ քայլն էլ արվի, համ ձևակերպումը Աֆրիկայի մեջ սպասում են, պայմանավորվել են։ Դրանց ընդեղ հիմա մի հատ ճիշտ քայլ արեցինք, բոլորին կձերբակալեն ու ընդեղի իշխանություններից էլ ես դու, ասեմ, դատավորը, դատարանի նախագահն, եթե շատ պետք լինի, նախագահին էլ դիմենք, որտեղ նախագահն այն ժամանակ առաջարկում է, որ ծրագրեր, Ռուփատոս եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմա այդ հետքի ձիքին, որ դու դենց բան ես ասելու, այդ կարանալու ես անես, եթե ինք հանգատ անձնագիրը դրեց։ Դա ճիշտն ասած սենց տարբերակ կա, ոնց որ մակիսինց մի քիչ վնասենք էլի։ Ոնց որ ասենք ստեղով ինչ ուզի կարա անի, այդ խնդիրն է, հանգարդ դեպքում եթե չարժի անել, եթե պետք է վնասես իրան։ Ահա դե մի քանի բան կա, ճիշտ ասած մի քիչ կասկած առաջացեց մոտս։ Էդի ստեղի հասարակության համարը, բայց եթե այդ մարդում պետք է վնասի… Սրբազան, ես վաղը կարծում եմ, որ դա լինողա, որովհետև հայ տալը, հայ վերցնել չի։ Այ, եթե դա խաղ է, արժե անել։ Այո։ Իսկ եթե դա լուրս պետք է վնասի, չարժե անել։ Այո։ Այդ խաղը ուղղակի լավ արձագանք ունենա։ Իսկ եթե մարդուն պետք է վնասենք, չէ։ Հասկացար։ Այո։ Դրա գինը ինչ է, էլ ասենք, արժեք, եթե պետք է վնասես քո ընկերոջը, երբեք չարժի դրանը։ Այստեղ հետո ծրագրեր կա սկսված, ես իրեն խնդրել եմ, որ ինքը լրիվ իրավանությունը վերցնի իր ձեռքը, ինքն էլ շատ ոգևորվել է, էլ ես մենակ այն հարցերով չի, ուրիշ ձևի էլ եմ իրան ոգևորել, ապագան հաշվի առնելով շատ է ուրախացել, ինքը պետք է հիմա ամեն ինչ անի, հենց էս ամեն ինչը վերջացավ, մի քիչ խաղաղվեց, լավ կլինի հանդիպենք, հանել մի քանի բան։ Եթե կհանդիպենք, եսի մի հատ թագվես ապուշությունը, դրա ձեռը կրակտենք, ընգել չես պատկերացնում։ Ես ստական եմ արագ այդ ձայնագրությունը, չգիտեմ, նայեցիք մեծ էկրանի վրա, ես ինչ չեմ տեսնում, փոքր հեռախոսի մեջ ես դեմը նայում խոսում։ Այդի, նայեցի, այդ մհերի տարբերակը էֆեկտիվ է։
Էֆեկտիվա, բայց եթե ուրեմն մեկին տեղից քո մարդկանցից վնաս չտաս։ Իսկ եթե վնաս չես տալի, շատ էֆեկտիվ է, բայց եթե ասում ես էլ պետք է անես, այլապես կասեն սուտ խոսած։ Ու ավել լավա չանես, քան թե սուտ խոսած այդտեղ։ Ամբողջ ազգի առաջ, հասկացա՞ր։ Անսնագրի կոպիով կլնի անում։ Հա, Այդ դե։ բաղաք խոսան հետը մի հատ, տեսնեմ ինչ կասի։ Հա։ Դա Հիմա այդ խոսքով արժի անել, թե կարելի է նամակ ուղարկել, որը էֆեկտիվ կլինի։ Խոսքը։ Խոսքը կամ նամակը, դա չգիտեմ, եթե ոնց դու հարմար գտնում ես։ Եթե նամակ ուղարկենք, նամակի մեջ կարելի է մի քանի տող ասենք այլակից կամ դες բաներ ստանալ այդ կամ ինչ։ Բանավոր խոսքը մի քիչ ավելի արտիստիզմ է պահանջում, ինչ որ բան։ Գրավոր խոսքն է, ասեն ինքը չի էլի, ես իմ ովա սարկերարգել, դες տան ու դասեն։ Գրավոր խոսքը կարելի անել սրբազան։ Հա։ Բանավորի մեջ ասել, որ նամակ եմ ուղարկել, Այո։ Այսպես է։ Այո, այդպես կարաս ասես։ Այդպես ավել լավ, որ իմանան, որ դու ես ասել։ Այո, որտեղ հետագայում կարող է դնեն ասեմ, դրել ասեմ, ասում են, ասում։ Վախկոտի մեկն է, աֆրիկյան պարտներներից վախենալով, ասես բաներիա, քայլերիա գնացել, հետո կդնեն, քննարկման առարկա կդարձնեն։ Մտածում եմ ես տարբեր բաներ, ասում եմ, ես պատրաստ եմ ամեն ինչի։ Չէ, դի մի բանի էֆեկտ կտա, եթե բայց որ սակասեն հետո տեսնես, բայց այդտեղի Պետրոսը որտեղ էր, ասում է դա հնարավոր չի, չէ՞, պետք է անձը լինի, լիազոր ներկայացի չլինի։ Բայց եթե տարբերակ ասում, չէ՞, սրբազանին։ Այսինքն եթե դա անես, դա հասարակության համար լավ կլինի։ Սակասեն հենա էլ մեջը բան չկա, ասենք էսեն։ Դա զու ժողովրդի համար է, բամբախչիների։ Իսկ եթե դա պետք է վնասի որևէ այլ գործի, կամ անձի, որը թանկ մարդ է, դա չարժե անել, դա դուք նայես էլի։ Հիմա իրանցից կախված վիճակի մեջ ենք, հանկարծ այդ վերցնեն ուղարկեն մի հատ թարգմանություն սարքեն հետը, ասեմ տեսեք, այդտեղ զզել է բանը։ Ուրեմն դու կարաս ես գործը պրզելուց հետո էդ անես։ Հա։ Իմ մոտ հենց այդ միտքը առաջացավ, որ նամակ ուղարկվի մանրամասն։ Այո։ Ասենք որոշ ես այդ խոսքը սորուղել եմ, դա ոնց որ ավելի շատ որ նայեք, որ ինչ է կատարվել այնտեղ, կարծում եմ ավելի հստակ է, էլի։ Կան այն հին թղթերը, այն հին նամակները։ Բայց կարելի է մի հատ լավ նամակ ձևավորել ու մի 2-3 հոգեվա մեջ ես ասեմ, որ ես եմ ուղարկել այս նպատակով այդ ձիկին հարությանը։ Հա, չէ, այդ ոգին, որը տեղ կա, այսինքն այդ գործը երբ է պատրաստվել Պետրոս ուղարկի ստեղ։ Պետրոսը պետք է հարցում անի, սրանք պետք է պատրաստեն։ Հետո ռեգիստր բանը տենց շատ մի օրվա մեջ չի նկա։ Հա, գիտեմ։ Ինչն ասած Մարգես Առավոտյանին էլ կան, չէ՞։ Հա։ Շտապ, որ ասինքն ինչքան հնարավոր է արագ մենակ այդ գործով զբաղվել։ Բայց էլի հանդիպում կար, ես զանգեցի իրենց, ասացի, զանգեցին իրենց, փոխեցին, դարձրեցին 3:30-ից։ Որ հետս մարդիկ էլ լինեն, որ նաև իրա վրա ազդեցություն ունենան։ Ինքը գիտի ինչը պետք այդպես չլինի։ Մի բառ եմ ես իրան ասել, որ բոլոր պատասխանատվությունները պետք է գա իմ վրա, ոչ մեկ չի մասնակցել, ես եմ արել։ Այո։ Ես պետք է մտածեք ոնց է կարել, ոնց եմ անելու։ Ուրիշ այլ ընտրանք չկա։ Այո։ Բայց այսօր օգնականը ինձ հասկացրեց, որ ասես դա ձեր բախտից է, որ գլխավորն նա նույնիսկ կարող է արմատախիլ հանի 10 թվից տա, որը տնցել եղել է։ Ես ասացի մի քիչ կարող է ուշա դեր համար, բայց չեմ ուզում խոստումներ տամ, սուտ դուրս չգամ, մի հատ հետները հանդիպեմ։ Այո։ Իսկ ես մհերիկի առաջ ասած տարբերակը, դու լավ մտածի ինչ ես անում, նոր արա։ Վաղը հանդիպեմ, հանդիպելուց հետո արդեն
Ասենք ժամերի տարբերությունն է տալու ծովը։ Ահա լավ, ասենք Անչի։ այսօր բաներ եկել Արտաշի հերը, Սանիկիս պապին։ Արտաշի։ Արտուշի։ Հա, Արտուշի, հա, վահանը։ Հա։ Եկել է, ասում է, դու ասել ես, որ Արտուշը գնա, բան ասում ես, դες բաց, ասել են իրան ինչ կա, ինքը կարողանա ասել։ Սա որ դու ասել ես, ես եմ ասել։ Եթե չի ուզում գնա, թող չգնա։ Իրա ոսմա։ Ես ասում եմ, իրա, ասում եմ, ինքը ազատ է, չի ուզում գնա, թող չգնա։ Պանիկյուր են, գիտես, հերու տղա։ Հա, աչքիցը ցնցել են երկուսն էլ ճիշտ, ասա թե շատ արդյոք աչքից խոսել են երկուսը։ Պանիկյուր են։ Շատ պանիկյուր են։ Թասիբով չեն։ Հա։ Աս վախեցա։ Ես ասեցի աղջիկը ցանի։ Դե աղջիկը արդեն գիտես ուր է։ Այո, այո, այո։ Հիմա ասում ա ինքը ուզում ա բերի, բան ասի դա ձեր ընտանիքը գործնա, ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Ուզում ա բերի, տանի։ Բայց արդա մեկը լավ կլինի, լինի մեկի կող։ Հասկացար։ Շուշան եմ ասում։ Այո, իսկ իրանց ընտանիքի ներքին հարցերից իշխառում են։ Իրանք նախ ոչ մի բան չգիտեն, բայց իրանք շատ պանիկյուր են, հա, հերու տղա։ Սպասում, մի անգամ ինչ չի զանգել Աֆրիկայի հետ ինչ որ դարձելու։ Մի անգամ։ Պանիկյուր են, պանիկյուր։ Վախեցած, ես մի տեսա, կարծես իրանց գել են կերել, պետք է բռնեն։ Թող թողել էտա Ամերիկա, ի՞նչ է մնաց էտը։ Դե մտածում եմ Աֆրիկան կարող աշխատի, հələ գնա անդրադ ես փանան, բայց դիտի չսելան ուրիշ ծերի մտածած չի։ Շուախ դուտ մարտիկ են, հələ հերու տղա։ Հուսալի չէ։ Սիտուացիաներում Արտուշը վախենում է, ինձ բացատրեց, որ իմ համար է վախենում, որ եթե իր պատճառով ինձ չգտնեմ, մնաց պատճառը դրա։ Ահա լավ է։ Ես էլ ասեցի, սրտային հանի մնացածը ինչ ուզում ես, արա, ուզում ես գնա, ուզում ես մնա քո։ Դե հիմա մարդ ճգնաժամի ժամանակ սպայկա պետք ունենա։ Եթե ճգնաժամի ժամանակ բոլորը փախտում են, ուրեմն դասալիք են։ Բոլորը դասալիք են, ծտում։ Բոլորը։ Դասալիք։ Ու էլ թող չխոսան դա այնց հետո մեծ մեծ։ Դա էքստրեմալ վիճակում է մարդը, երևում ով է ինքը։ Լավ պայմաններում բոլորն էլ լավ են։ Այդ կյանքի դառը դաստա, որ երբեք չարժի մոռանալ։ Հենց էքստրեմալ վիճակը բարձերում ով ով է, փախտողները ովքեր են, մնացողները ասում է հաղթանակ 1100 ունի, պարտությունը որբ։ Ես իմ կարծիքը ստամ, այդ վախ բոլոր անավատները վախ կոտում։ Հասի պետք է ունենա նեղ ժամանակ, պետք է անգերոջը օգնել, նեղ ժամանակ չի կարելի փախնել, դա սարսափելի բան է փախնելը, ավելի լավ է ես տուժեմ, քան թե փախնեմ, հասկացա՞ր։ Եթե ամեն մեկը դենց մտածի, գործերը հաջող կգնա, իսկ եթե մեծ մտածի մեկը, մյուսները մտածեն փախնելու մասին, դա չի ավանգելություն, դա սրիկայություն։ Այո, ես ստորի պահում եմ ես իրենց, մեկին մի անգամ մի հարցով չեմ դիմում։ Վախկոտ է, վախկոտ, կարճի մաց եսի։ Պանիկյոր վախկոտ, մի քիչ էլ բամբաշ չի։ Ես հա զարմանում ես ու լսում ես։ Չէ, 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 չէ։ Ինչ կա այդ մաց։ Պետք է լավ ճանաչես մաց, շատ լավ։ Սան այդ բոլորի սլապ տղամա։ Հա, բայց։ Այդ շուրա է, կյանքը ծուցա տալիս է լուրը։ Եվ լավ նաչալնի գնա քնի, մես է գնամ քնի։ Ես ամեն ինչ անում եմ սրտովեն, ամեն ինչ ինչ որ կախված է ինձ։ Պետք է ստեղ, ստեղ վրիպել, հնարավոր չի։
Եթե վրիպում եղավ, տեյ ցխալ բաներ եկավ, ես էլ ասեմ էսի չկա ու սենց հերքել եմ ու հետո դենց եղավ, ես խայտարակ եմ լել ոտից գլուխ, հասկացար դու։ Ինչ էր գա, որ ճիվանից տեղյակ չէ։ Այդ է որոշումը, դա որիշ այլ ընտրանք չկա։ Չես կարա դենց ասես։ Ինչ էր գա, Չէ, ոչ ես վաղա, Ինչ վաղա վերջնակ էլ եմ։ որ գա ոչ մի բան տեղյակ չեմ որ նա փաստեր ուրիշ բան ասում ես ապուշ-ապուշ բան ես անում որ Բան չկա գալու ախար։ այսինքն դա վատ է դա կլինի որ տղամարդավարի կանոնում հերքում ես բայց ոչ մեկ չի հավատա ում նա դա շատ վատ բան ես ասում դու հիմա շատ վատ բան ես ասում Չէ, ոչ մի բան չի կարա գալու։ Եթե Արդեն եկավ այդ բաներով ես կանոն հերքում եմ, նա չի դուս գալիս ապուշություն։ Ես պարտք եմ մնալու ստեղի իշխանություններին այն վիճակով, որ ես դուխից ընդ պետք է այդ 100 տարի։ Այս սիտուացիան վերջանա ավելի կուժանաք սրբազան։ Ես իմ մասին չեմ մտածում, բայց դուք հաստատ ավելի կուժանաք։ Այդ սա ասիկոսները կկոտրվեն։ Բայց պետք է այնպես լինի, որ մեր ասածը ճիշտ լինի։ Թե մեր ասածը սխալ է լինում, ամենք բռնենք, ասենք վերևից խափենք մարդկանց, ասենք սենց է, բայց չենք կարա լուրջ մարդկանց ենք խափենք։ Իսկ դրանցով դառնում ենք զերո։ Բայց արժի, որ ողորմության տակ ընկնեմ։ Չարժի չէ։ Չէ, իհարկե չէ։ Այդտեղ դու վստահ չես իրենք կանել, ոնց որ դու ասում ես։ Ախր արդեն արել եմ։ Եվ ես որտեղ եմ վստահ, որտեղ ինքը խախտում ունի ես խնդիրը որ լուծելա։ Այդ ցավը տանը, մտեր փակել եք, չէ՞, տանտերը։ Իհարկե։ Չէ, ֆիրման չի փակված։ Չէ, փոխել եք։ Հաճախ հա, այո, փոխել եք։ Բա այնտեղից կասեն, բա էս սենց է եղել, հետո սրանք փոխվել, նրանք են դարձել։ Այդ ստորագրությունների հիմա վրա է, չէ՞ փոխել։ Սա երկու տարբերակ է լինելու։ Մեկը, որ ընդհանրապես ոչինչ չի եղել, մենակ ես եմ եղել ընտանիքով։ Հա։ Մյուս տարբերակը ինչ էր, որ կա, ես եմ արել։ Այդ երկրորդ տարբերակ։ Կամ նա լինելու կամ նա փաստեր գրկելու են դե այդ ինչ որ ասեմ փաստերի հետ կապված կամ այդ փաստը պետք է կամ միսը պետք է չէ ստորագրություններ ու ստորագրություններ չէ առանձնագրի կոպաներով ես ստացել եմ ստորագրություն չլինի հա դրա մասին եմ խոսում ստորագրություն չլինի չէ դա շատ պատմանա ընդհանրապես չլինի Ես ես ընթացքում եթե հանգարց պետք եղավ լավ կլինի որ այդ ումանունով պետք է արվի անպայման մեհեր է գա հետը կամ այդ մարդուն ուղարկի Կասեմ գա Ես վաղ ուղարկի պայմանալու եմ նոր Այո կասեմ գա Ասում Հա Աշոտ ստորագրություն չլինի Չէ, սրբազան, ամեն ինչ դրամը եմ անում ես քան մեր տանջանքը։ Ասում եք ինչ էլ որ գա, ինչ էլ որ գամ, վատ է, որ ինչ էլ որ գա։ Դե գա առաս դրանց։ Մենք այսօր հեռախոսով քննարկել ենք այդ երկու տարբերակը, կամ եղել ենք մենք, կամ ինչ որ կա ես եմ անում, ուրիշ բան չի կարող լինի։ Ասենք եթե ինչ որ կա դու ես արել, ծորագրությունները դու կեղծել ես, Չէ, ծորագրությունը չի եղել։ Ահա, այստեղ ստոպ են տալիս, այդտեղ վերջացավ։ Եթե տարբերակ, նա տեղը վերջացավ։ Եղավ։ Վկայականներով արվել է։ Բալավ, էդի որ դու վկայականներով արել ես ծորագրություններ չեղը դու արել ես, հետո ո՞նց ես փոխել վա։ Նորից ինձ ձևը, ո՞նց ես սկզբից։ Այդպես հեշտ արել են, հա։ Իրանք վաղը տարբերակները կասում,
Ուշ են թե ինչ են ուղարկելու, ոնց է լինելու, դրանք սաղ քննարկեմ ես, ինչ էլ որ տան, առանց ծորագրելու, կնքելու ուզում եմ խնդրեմ թող առաջին նմուշը տանմես, որ երկրորդը կնքված, որ ուղարկեն էլ որպետ։ Այո, հետի վաղ են տալու։ Չէ, վաղը բանակցեմ, հիմա… Ահա, հասկացան։ Այդ բոլոր հարցերի պատասխանը տալու է այդ մի հոգին։ Այո, այդ գրասենյակը, որի ղեկավարը ինքն է։ Այդ գրասենյակում շատ լուրջ հարցեր են լուծվում, շատ լուրջ։ Իրենք… Դու ինձ հասկացար, ինչ չպետք է լինի։ Լավ է։ Դե գնացի, ես քնեմ, խոքնացեմ շատ։ Լավ, խոսեմ։ Իրիկունը, եղավ։ Այո, շատ լավ։ Դե աստված է դեծ, կեզ անուշ երաց։ Շնորհակալություն։ Ուժեր է, լավ է, լայ բայ ճանա։